Հոկտեմբերյան, մեր օրերը, մոլորված տեր հայրը քայլում է փողոցներով, ցանկանում է գտնել փոշտի ճանապարհը, բայց չի կարողանում, և հանկարծ անկյունում տեսնում է բորձուրի վրա պպզած մի շատ համապատասխան տրամադրություն ունեցող երիտասարդի, մոտենում է նրան, ակնկալելով նրա օգնությունը. Ողջույն զավակս, բարև Հոպար ջան, դղաս, ես գործրել եմ փոշտին ճանապարհը, կարող ես արդյոք ինձ օգնել զավակս? Հոպար ջան, ինչին ճանապարհը? Փոշտին ճանապարհը, դղաս, փոշտին ճանապարհը. Հոպար, հելը մի բան արձնենք էլ, Հոպար ջան, դու իմ հորը ճանաչում ես, Հոպար? Ոչ, դղաս. Բայց ես քեզ խեմ ասում, Հոպար, բա! Հավական է, դղաս, գայֆավատ գլաս արդեն վրաս. Դուն ինձ հիմա ցույց կտաս փոշտին ճանապարհը, թե ոչ? Լավ, Հոպար, վերջը բարեկամ ես գալը մենի, ծուստ եմ ցավը տանեմ, ուրեմն սենց, նյամ, էտմը սենց մի քիչ ուղիղ, էտմ ես մի 50 մետրի չապով, թեքվում ես աչ, ընդե հասնում ես կուկուլի բենզակալոնքին, ընդիս մի, հա, էլի ձախ ես մտնում, մի 200 մետր են, էտմ ես սենց ընդել փոշտն ամերնեմ կես. Շնորհակալություն զավակս, բայց ես նկատում եմ, թուն ուշկումիդքդ ուրիշ գայֆերուն ես տվել, դու շեղվել ես ճիշտ ճանապարից, զավակին, արի ես քեզ ցույց տամ ճիշտ ճանապարհը, ես քեզ ցույց տամ ճշմարիտ ուղին, ճիշտ ճանապարհը ցույց տամ, մաքուր ճանապարհը ցույց տամ զավակս. Չէ, մերսի, Հոպար, չեմ ուզում. Ինչու? Դո, Հոպար, դուսկի փոշտի ճամպեն չես, իմանեմ ճիշտ ճամպեն ոս, բայց ես ուզում. Ha ha!